Լոռու մարզպետարանի իրավաբանական բաժինը մարզպետ Արթուր Նալբանդյանին ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Բաժնի պետ Ալիք Սահակյանը նշեց, որ անցած տարվա ընթացքում մարզպետի կողմից 404 որոշում և 338 կարգադրություն է արձակվել։ Մարզպետի որոշումները վերաբերվում են հետևյալ հարցերին. տեղական ինքնակառավարման մարմինների 7, քաղաքաշինություն 3, առողջապահություն և սոցապահովություն 89, կադրային հարցեր 41, կրթություն, մշակույթ և սպորտ 82, բնակարանի մասնավորեցում 8, հողօգտագործում 2, ֆինանսական հարցեր 115, տրանսպորտ 4, արտակարգ իրավիճակներ և քաղաքացիական պաշտպանության 9, սորակոչ 4, գաղտնի 9, վարչական հսկողություն 3 և այլ հարցեր 28։ Ընդունված որոշումներից 2-ը նորմատիվ են և առնչվում են առողջապահական ոլորտին, դրանցից մեկը ընդունվել է Հայաստանի առողջապահության նախարարի հետ համատեղ, իսկ մարզպետի կարգադրությունները վերաբերվում են հետևյալ հարցերին. Կադրային հարցեր 275, քաղաքաշինություն 1, ֆինանսական հարցեր 5, առողջապահական պահպանություն և սոցապահովություն 15, կրթություն 7, գյուղատնտեսություն և բնապահպանություն 2, մշակույթ և սպորտ 3, զորակոչի հետ կապված հարցեր 2, այլ հարցեր 28։ Ինչպես նաև մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի կողմից 2015 թվականի ընթացքում արձակվել է 361 հրաման, հիմնականում կադրային հարցերի վերաբերյալ։ 2015-ի ընթացքում գումարի բռնագանձման պահանջի մասին հարցադրումներ են ներկայացվել Լոռու մարզային ընդհանուր իրավասության դատարան ընդդեմ Լույս Աղբյուր և Շնող համայնքների ղեկավարների։ Հայաստանի կառավարության կողմից մարզին հատկացված առաջին անհրաժեշտության աշնանացան ցորենի Սերմացուի դիմաց մարզպետի և համայնքապետերի միջև կնքված փոխառության պայմանագրով սահմանված ժամկետում վերադարձման ենթակա գումարի բռնագանձման նպատակով, իսկ Հավանազորի 8-րդ դպրոցի տնօրենի դեմ հայց է ներկայացվել, որը բավարարվել և ստացել է օրինական ուժ։ Վերադարձման ենթակա գումարը կազմում է 7.183.525 դրամ։ Մարզի ևս մեկ դպրոցին տուգանք է ներկայացվել, պատճառը հաշվետվությունը ժամանակին չներկայացվել, որը տեխնիկական խնդիրների պատճառով է եղել։ Լոռու մարզպետարանը և Ծաղկահովտի համայնքապետարանը պատրաստել են վիճարկման հայց և ներկայացել են դատարան։ Գիտեք ինչից է ավելի շատ, որը ալարմ է, գոնե պայմանագրի կարդան, այդ ինչի մասին է պայմանագրի, ինչի տակ են ստորագրում, ու ոչ միայն մեր համայնքներում կամ դպրոցներում առողջապահությունում, բոլոր ֆիզիկական անձինքել են այդպես։ 2015-ի ընթացքում իրականացվել է վարչական հսկողություն մարզի 39 համայնքներում, արդյունքում կազմվել են ակտեր, կապված ակտերը քննարկվել են փոխմարզպետների մոտ և հայտնաբերված թերություններն ու խախտումների վերացման նպատակով համայնքների ղեկավարներին տվել են մեթոդական ցուցումներ։ 2015-ին արդեն իսկ մարզի բոլոր համայնքներում իրականացվել են վարչական հսկողությունները, առաջին փուլն ավարտված է, 2016-ին անցնում են երկրորդ փուլ և ևս 37 համայնքներում իրականացվելու է վարչական հսկողություն։ Այն համայնքներում, որտեղ կկրկնվի այն թերությունները և կոպիտ խախտումները, որոնք արձանագրվել են նախկինում, միանշանակ այլ մոտեցում պետք է լինի և պետք է կիրառվեն համապատասխան օրենքով սահմանված դրույթներ։ Այն է դիմել վարչական դատարան, դիմել ընդհանուր իրավասության դատարան և ընդհուպ մինչև իրավապահ մարմիններին։ 2015 թվականի ընթացքում անցկացվել է շուրջ 150 քաղաքացիների ընդունելություն անհրաժեշտության դեպքում իրավաբանական խորհրդատվությամբ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը շնորհակալություն հայտնեց բաժնի աշխատակիցներին իրենց աշխատանքի համար, նշեց, որ իրավաբանական բաժինը, ինչպես նաև մյուս բաժինները, տարիների ընթացքում դրական տեղաշարժ են արձանագրում։ Ամենից կարևորը մարզպետարանի իրավաբանական բաժնի աշխատանքը, ուզենք թե չուզենք մենք ցանկացած բաժնի առաջնում ենք ձեր բաժնի, ուզենք թե չուզենք մենք բաժնի օգնությամբ և աջակցության կարիքան ընդհատում են։ Մարզպետարանի մյուս բաժինները ևս առաջիկա օրերի ընթացքում կներկայացնեն 2015 թվականի հաշվետվությունները։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։